Դուք ինձ հետ համաձայն եք, որ այսօրվա հավաքից հետո ինչ-որ եթե փաստաթուղթ պետք է պատրաստենք, անպայման այդ կետը լինի, որ անպայման պարտադիր ձևով բուհերը ավարտող վերջի կուրսերում դիֆերենցիալ զաչոտ հանձնել ֆիզկուլտուրայից։ Չէ, միայն օգուտ կլինի, չեմ կարծում, որ անպայման պետք է նշենք։ Շնորհակալ եմ ես։ Այո, իրականում բարդ թեմա է, նույնը մի շարք բուհեր անցել են այդ համակարգին, առաջի երկրորդ կուրսում անցնում են բայց հետո պարտադիր, հա, դասաժամեր ֆիզկուլտուրայի, դա ֆիզիկական դաստիարակության, բայց նայում ես ինչ-ինչ պատճառներով մինչև ավարտական չեն հասցնում եւ հա, ճիշտ է, կան խմբակներ, ովքեր որ սիրում են, ովքեր որ սիրում են ֆիզկուլտուրան, սպորտը, հաճախում են այդ խմբակներ, մի շարք խմբակ տարբեր մարզաձևերից, բայց հիմնական կորիզը, հա, մեր ուսանողության չի պարզում, չի պարապում։ Այդ այ իրական դա ցավալի է ու դենք Աբրահամի, Եվ դա դժվար չի օրենքին խնդրել, կատարել, հասնել դրա, որ մարդիկ ֆիզիկապես ուժեղ գնան, իրանց բանակը ծառայեն։ Չեն կարող բանակում ծառայեն, շատ ժամանակ խեղճանում է մեր զավակները։